չի կարող օրինակ Հայաստանի խորհրդարանական ընտրություններին մասնակցել ուժեղ քյաբաբ Ստյոպի հետ, Ստյոպի մոտ դաշինք։ Սա փնթի խայտարակ զզվելի աշխատավոճ է։ Այս գործընթացը ինքնին հակաիրավական է։ Քաղաքացիական պայմանագիրը հրատապ նիստ հրավիրեց ու առաջին ընթերցմամբ ընդունեց Հայաստանում դաշինքների անվանումների սահմանափակման մասին նախագիծը։ Կողմ 64 դեմ 14 ձեռնպազրով որոշում ընդունվել է։ Ընդդիմությունը հակաիրավական է որակում իշխանության այս քայլը, մինչդեռ իշխանականները վրիպակի շտկում համարում։ Արտահերթ նիստը ազգային ժողովի շենքում էր, հրատապ ասուլիսը ազգային ժողովի դարպասների մոտ։ Այս կարգավորումը բաց այդ կերպով մեր քաղաքական ուժին է ուղղված, որովհետև մարտի 31-ին մենք հրապարակային կերպով կնքեցինք դաշինքը ունի ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ անվանումը եւ այսինքն իրենք փորձում են արգելել Սամվել Կարապետյանի անունի կիրառումը այս անվանման մեջ։ Փաստաբան Արամ Վարդևանյանի խոսքով իշխանությունը վախեցած է Սամվել Կարապետյանի անգամ անուն ազգանունից եւ այս փոփոխությունը միայն իրենց դաշինքի դեմ է։ Իդեպ Հայաստանում ընտրությանը մասնակցելու հայտ ներկայացրածներից միայն ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ դաշինքն է, որ ներառում է անուն ազգանուն։ Միտում որպես այդպիսին ակնհայտ է ամեն կերպ վախին արձագանք։ Ես հասկանում եմ, որ դա է ի վերջո մարդկային իմաստով կարելի է հասկանալ, քաղաքական իրավական առումով սա խայտառակություն է։ Վախ չկա, շտկումներ են անում, որպեսզի համամասնական ընտրություններ ապահովեն, պնդում են ԿՊԱ-ականները։ Դա մենք ենք վախենում իրոք։ Մինչդեռ ընդդիմադիր падգամավորները հակառակն են ընդգծում։ Ընդդիմադիր ամենամեծ քաղաքական մասնակցության հայտ ներկայացրած ուժը արդեն հայտարարել է իր անունը ու հանկարծակիորեն դուք օրենք եք ներկայացնում, որը սահմանափակում է եւ արգելում է դա անել, լուրջ Այստեղ չի կարող լրջությունը ու դուք, պարոն Հակոբյան, այդքան էլ համեմատելի չեն։ Այստեղ չի կարող քննարկվել այս գործընթացի օրինականությունը, բովանդակության մեջ նույնիսկ մտնելու իմաստ չկա։ Գեղամ Մանուկյանը հիշատակել է, նման փոփոխությունները հակասում են միջազգային ընդունված սկզբունքներին, հիշեցնելով Վենետիկի հանձնաժողովի դիրքորոշումը, համաձայն որի ընտրություններից 1 տարի առաջ արմատական փոփոխություններ իրականացնելը ցանկալի չէ։ Ընտրություններից 2 ամիս առաջ իշխող ուժը վրիպակ անվան տակ փոխում է խաղի կանոնները եւ այս տրամաբանությամբ հանգիստ կարող են փոխել առաջինից երկրորդ ընթերցման օրինակ առաջարկում են փոխել, որ ընտրություններին թեկտածու չեն կարող լինել մարդիկ, որոնք կրում են գեղամանուն օրինակ։ Կարակ ու դուք կարական եք էդի, որովհետեւ սահմանագծում չկա ձեր համար։ Օրենքում փոփոխություններ կատարելու մասին երկու անգամ փոխել է կարծիքը իրազեկ քաղաքացիների միավորման հասարակական կազմակերպության ծրագրերի համակարգող Դանիել Իոաննիսյանը։ Նա սկզբից ասում էր՝ արգելք կա, չեն կարող փոխել։ Ազգային ժողովում արդեն ասաց՝ վրիպակ են շտկում։ Բայց մի խնդիր է տեսնում։ Ակնհայտորեն սա ստեղծում այն, որ որոշ քաղաքական ուժեր որոշակի բրենդինգ են ձևավորել կամ ձևավորում եւ այդ բրենդինգի փոխելու ռեբրենդինգի որոշակի ռեբրենդինգի կարիք են ունենալու։ Ինչու են ընտրությունից ընդամենը 2 ամիս առաջ ընտրական օրենսգրքում փոփոխություն անում։ Խնդիրը նոր է հայտ եկել, պարոն, մի քանի օր է պարոն Խաչատրյան, ինչ խնդիրի հայտ է եկել։ Բնականաբար դրան հաջորդել է դրա շուրջ քննարկումները, չգիտեմ ինչու է այդպես խորամանկ սենց անում, այո, որևէ թաքցնելու բան չկա, խնդիրը նոր է հայտ եկել։ Նոր են նկատել, որովհետև ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ անվանումով դաշինք կազմելու մասին հուշագիր ստորագրել են մարտի 31-ին 7 օր առաջ։ Հայտարարեցին դաշինքի անդամները, որ ազգային ժողովի դիմաց ասուլիս ու ակցիային հրավիրել։ Իդեպ ազգային ժողովի նախագահն անվտանգության տեսախցիկներով էր հետևում ակցիային ու պարբերաբար նյութեր տեղադրում տելեգրամյան ալիքում ցույց տալով մարդկանց քանակը։ Սակայն տեսախցիկները կարծես ամբողջական պատկերը ցույց չէին տալիս։ Անի Աբախյան, Էդիկ Մալաքյան, Աշոտ Բարբարյան, ABC Media։